Դերասանուհի Անի Երանյանը վերջին օրերի ընթացքում մեկը մյուսի հետևից շարունակում է նոր հրապարակումներով հանդես գալ ու նաև գրառումներով կիսվել հետևորդների հետ։ Նա ակտիվ է նաև սթորի բաժնում, որտեղ պարբերաբար ցույց է տալիս, թե ինչպես է կազմակերպում իր առօրյան ու ժամանցը։ Այս անգամ դերասանուհին սթորի բաժնում տարածել էր լուսանկար ընկերուհու հետ, որի վրա մակա գրված էր «Իմ սրտի մարդ»։ Աշխարհի ամենահամով բանջարի բաժակը Մերինանի Երանյան երեխեք Երանյանս խոհանոցում մեռնեմ ջանին դեր մի կան համով բաներ եմ սպասում տալու ունի ցնում դա ինքը քաղաքից դուրս է ու չգիտի որ մենք եկել ենք իրան սուրպրայզ անելու Կյուրեր գնացը։ Ճպտա։ Սարան հյուրը եկել։
Օֆեն ու Անին։ Սև մաքսիմալ ինչքան կարաս Զեյթունից։ Սև կոպեն, սև Անին ու այո։ Քյուտ բաժակը։ Հետաքրքիր բան եք առաջարկում, ինքս մտածել եմ այս մասին եւ շատ հնարավոր է, որ նմանատիպ ծրագիր լինի։ Միջայլոց շատ հետաքրքիր է, որ լինում է, չի լինում է, եղել է ընդամենը մեկ հաղորդում, որովհետև այդ շրջանում սկսվեց պատերազմ, COVID, և մենք սոպտվեցինք նկարահանումները ու հետո շարունակեցինք ինչ-ինչ պատճառներով, բայց այդ մի հաղորդումից հետո հիմա ինձ մոտ բավականին շատ են լինում է, չի լինում է հետ կապված հարցերը, որ մարդկանց ֆորմատը շատ է դուրեկել, ես անպայման հաշվի կառնեմ։ Ողջույն, սիրելի ընկերներ, հուսով եմ լավ եք, բազմաթիվ նամակներ եմ ստանում իմ ակտիվ չլինելու հետ կապված, բայց դա ունի իր պարզ պատճառաբանությունը։ Վերջին դեպքերը բավականին ուժեղ տապալեցին ինձ հոգեպես և ֆիզիկապես, ամեն մի երիտասարդ հոգու գնալուց սենց տապալվում ես, ապանձվում ես ու դա շատ նորմալ երևույթ է։ Դժվար է գիտակցել, որ մահը երիտասարդացել ա ու կա կյանքը շատ կարճ է, բայց կյանքի օրենքն այդպիսին, պետք է քեզ հավաքես ու ապրես։ Ուզում շնորհակալություն հայտնեմ երեք Մալենայի վերջին էպիզոդներ ձեր ջերմ խոսքերի և բարձր գնահատականի համար, իզուր չենք աշխատել։ Բացարձակ ոչինչ չկա փոխելու, ամեն ինչ շատ լավ է։ Չեմ գտնվի ռոմանտիկ և չեմ ասի, որ սերը զոհեր չի պահանջում, որովհետև դա այդպես չի, բայց հստակ ինչ-որ բաներ ասել, որ սա այսինչ բան պատրաստ եմ զոհաբերել, այսինչը չէ, չեմ կարող հիմա ասել, որովհետև դա երևի լինում է սպոնտան։ Ժամանակին կասեի, որ չեմ ների և չեի ների, բայց հիմա չեմ ուզում մեծ-մեծ խոսալ, որովհետև խոսքը ուժ ունի ու ես ընդհանրապես չեմ ուզում ասել մի բան, որ հետո կգա գլխիս, բայց մի բան հստակ գիտեմ, որ անգամ եթե դավաճանությունից հետո հարաբերությունը շարունակվում է, այդ հարաբերությունը երկար կյանք չունի։ Հենց եմ կարծում։ Անչափ շնորհակալ եմ ձեզ և մայրիկին, համբույրներ։ Երևի թե ավելի հաճելի բան չկա, երբ քեզ անծանոթ մարդկանց կարողանում ես մոտիվացնել։ Շատ շնորհակալ եմ և շատ ուրախ եմ։ Իրականում չունեմ սիրած ուտելիք, այլ ունեմ սեր ուտելիքի նկատմամբ, և տանել չեմ կարողանում ուտել հաց են մարդկանց հետ, ովքեր շատ անհաղորդ, դանդաղ և ոչ ախորժալի են ուտում, այնպես որ համով ուտելիք։